Շփվեցինք, տեսանք, շատ ռոբերներ բայեր անցկացրին։ Զարմանալու մարդ տեսա, մարդկություն տեսա, զարմանալու անմիջական, բաց, հայրու նման մարդ։ Հալալը նախպեր։ Հետո քանով եմ բարձնում եւ ասուցը քանով եմ գո, դու առավել պիտի գող լինես, որ Հայաստանի փեսես, մենակ դու չես Պողոսս, Ջորջես, բանը մեկ ինչ Հայաստանի փեսեք ունեմ, մյա ծապ տվեք էլ։ Եվ շարնակ քիշոյս կենաց ու քիշոն շորակարը նախոս Հայաստանը։ Արձվեր, լավ ընեք, բան եք, քիշոյս ուղեսըմ։ Thank you.
No.